Խոսքը պետք է մի օրինակից սկսենք, բայց մինչև օրինակը ուզում եմ հետևյալն ասել, սիրելիս։ Օրինակները կյանքից են, երևակայական են, իրական են։ Օրինակները տխուր են, օրինակների մեջ ուրախություն կա, բայց ամեն ինչ միանշանակ մի նպատակի համար է ծառայում, որպեսզի համեմվի Աստծո խոսքով։ Որտեղ մեզ համար ամենաէական ու կարևորը այսօր, որ ես ու դու Աստծո խոսքից առնենք, որպեսզի Աստծո խոսքի մեջ աճենք, որպեսզի այդ խոսքը մեր կարիքը, մեր հոգին, մեր ծարավը ու մեր դատարկությունը, մեր պակասը, մեր աղքատությունը, ինչպես եղբայր ասեց, հարստացնի, մեզի ոտքի կանեսնի, մեր աչքերին հոգու լույս բերի։ Եվ այս օրինակը, որ պետք է սկսենք, շատ զարմանել է, որ այսօրվա նյութը այդ նյութն է, որ մեր եղբայրը Ալբերիկը սկսեց նեղությունը իմ և քո կյանքի մեջ։ Բայց առաջի օրինակը այդքան չի խոսում այդ մասին, բայց եթե չձանձրանաս ու քնով չանցնես, եթե լսես ու մտաբերես, Աստծո խոսքը պետք է ինձ ու քեզ բերի այնտեղ ու այն կետը, որ ուզում է ինձ և քեզ հետ խոսի։ Օրինակը մարզական խումբ էր, դպրոցի, ֆուտբոլ էին խաղում։ Եվ մարզիչը գիտեր, որ իր ամենաաստ խաղացողը, ամենալավագույն խաղացողը մաթեմատիկայից կտրվել է։ Եվ դպրոցում օրենք կար, որ եթե դու քո կրթությունը ինչ որ չափի չափանիշի չբերես, իրավունք չունես մարզական խաղերի մասնակցելու։ Իսկ մարզիչին անչափ պետք էր, որ այդ իր աստ խաղացողը անպայման մաս ու մասնակցություն ունենար։ Երբ որ հանդերձարանում հավաքված էին եւ պատրաստում էին խաղին, բոլոր խաղացողների ներկայությամբ ասեց. «Գիտես, որ դու մաթեմատիկայից կտրվել ես, բայց ես քեզ մի հարցում եմ հարցնելու մաթեմատիկայից։ Եթե պատասխանես, ես իրավունք ունեմ թույլ տալու, որ դու խաղին մասնակցես»։ Ասեց. «Պատրաստ եմ»։ Մարզիկը մտածեց. «Ինչ հարցնեմ, որ այս տղան պատասխանի, որ ես հանգիստ խղճով կարողանամ իրան թույլ տամ մասնակցի»։ Օրինակը շատ սրամիտ է, եւ եթե ուշադիր չլսնես, կկորցնես պահը։ Անցանք առաջ։ Ասեց. «Հետևյալն է մաթեմատիկական իմ հարցումս. երկու գումարած երկու ինչ կլինի»։ Այդ աստ մարզիկը մի պահ մտածեց, մի պահ մտորեց ու կամաց քթի տակ ասեց 4։ Մարզիկի աչքերից փայլատակում էր ուրախությունը, ուզում էր կանչեր ու աղաղակեր, բացականչեր, որ այո եւ ամեն թույլ եմ տալի խաղի մասնակցելու, բայց մինչև հասցնելը բացականչելը մի պահ չգիտես ինչու հապաղեց, եւ այդ մի պահ հապաղելու արդյունքը հետեւյալ եղավ. բոլոր խմբի մասնակցողները, բոլոր մարզիկները հավաքված միաձայն աղաղակեցին. «Coach, please give him one more chance»։ Չգիտեմ քանիսդ հասկացաք ամբողջ սրամտությունը։ Ոչ միայն այդ ասխն էր մաթեմատիկայից անգրագետ, այլ ամբողջ թիմը։ Եվ ամբողջ թիմին թվացել էր, որ իրանց ասխ խաղացողը սխալ է պատասխանել։ Այսօր մեր հասարակությունը, սիրելիներս, մեր երեխեքին այդ ուղղությամբ տանա։ Միտքդ, ուղեղդ, դպրոցդ, աշխատանքդ։ Այսօր յուրաքանչյուր տղա, թե աղջիկ երեխա մտածում է, կինոաստ լինի, երգիչ երգչուհի լինի, մարզիկ, մարզուհի լինի, որտեղ այնտեղ է փառքը, հռչակը, դրամը, հարստությունը, որ քեզ համար չէ բառը այլևս գոյություն չի կարող ունենալ։ Բնականաբար ես ու դու գիտենք այս աշխարհի ինչը ճնշումը, այս աշխարհի ճնշումը նաև իմ եւ քո եւ մեր երեխեքի վրա է ճնշում։ Եվ եթե ես ու դու այն լույսը, որ Աստված մեր մեջ ծագեց, չլուսավորենք նաև նրանց, կկորցնենք պահը։
Սիրելիս, հարցը նրանում չի, թե դու ինչքան ես քո երեխեքի քաջալերում։ Հարցը նրանում է, թե դու ինչքան ես քո կյանքով օրինակ լինում նրա։ Ես շատ ու հաճախ պակասում եմ։ Եվ աղոթում եմ դրա համար, որ ոչ միայն իմ եկեղեցու հաճախելը այո եւ ամենը, որովհետեւ ես ուրիշ ընտրություն չունեմ, ոչ, այլ իմ կյանքը այո եւ ամեն լինի։ Դու չես կարող քո երեխիդ ստիպես այն ինչ որ դու ինքդ ես պակասում։ Եթե նա չի ասում, ընդամենը քեզի ողորմում է։ Իսկ եթե շատ ստիպես, նա երեսիդ կշպրտի։ Որ քո կյանքը քո ասածիդ մասին չի խոսում։ Էնպես որ այսօր եթե մեր կյանքում եւ ընտանիքում կա պակասություն, Աստված գիտեք որտեղից հազում սկսի, ինձանից։ Մենք մտածում ենք, գիտենք, ունենք, ավարտել ենք։ Մոռանում ենք, որ մարդու հետ չէ, որ ես ու դու գործ ունեմ։ Ես գործ ունեմ Աստծո հետ։ Այն անմահությունը, որ ինչքան էլ որ սովորես, ինչպես մեր եղբայր ասեց, դու հասկանում ես, որ ինչքան աղքատ ես, խեղճ ու պակաս ու ոտաբոբիկ։ Եվ ինչպես Պողոս առաքյալ Գաղատացիս եկեղեցու ժողովրդին ասեց, թագավորում եք, երանի թե թագավոր էիք, բայց կորցրել եք պահը։ Այն շնորհք ու ողորմությունը, որ Աստված պատրաստել է ձեզ համար։ Ոչ միայն դուք չեք առնում, այլ չեք էլ թողնում, որ ձեր կողքիներն առնեն։ Պողոս առաքյալը Կորինթոս եկեղեցի թղթերի մեջ գրեց հետևյալը. Մեզանից յուրաքանչյուրս ապրում ենք, շնչում ենք, ուտում ենք, խմում ենք, մասնակցում ենք, բարեկամություն, ուրախություններ եւ ինչու՞ չէ նաեւ տխրություններ։ Եվ Պողոս առաքյալը մի կարճ ու համառոտ համարի մեջ ամբողջացրեց իմ ու քո ալելիքը, մեր ամբողջ ապրած կյանքը երկրագնդի վրա։ Ասեց, ինչ էլ որ ուտես եւ խմես, ինչի համար արա, քո մարմնիդ, քո ուրախությանդ, Տիրոջդ փառքի համար արա։ Այն ամեն ինչ որ կուտես եւ կխմես, կմասնակցես, կծառայես, կվազես, թե կնստես, կերկես, թե կլռես, կաղոթես, թե կհառարվես։ Հիշիր, այն ամեն ինչ որ անում ենք, եթե Տիրոջ փառքի համար ենք անում, Տերը փառավորվում է, իսկ ես ու դու օրհնվում ենք։ Ես վստահ եմ ու կասկած չունեմ, որ բացարձակապես կախյալ չի քո գործերից, քո վիճակից, քո հարստությունից, քո կարողությունից, քո կրթությունից։ Դու ով էլ որ ես, ինչ գործ որ անում ես, ինչ պայմաններում որ ապրում ես, որ երկրամասում որ կաս, դու ունես այդ առիթը Տիրոջդ փառավորելու։ Դու ունես այդ առիթը Տիրոջդ փառավորելու։ Իսկ եթե պակասում ես դու եւ ոչ թե Տիրոջ առիթը։ Առիթները կգան ու կանցնեն մեր կյանքում եւ մեզանից ամեն մեկս, եթե անկեղծ ենք մեր կյանքի նկատմամբ, կարող ենք նստել, մտորել ու անկեղծորեն ասել, ես առիթով կորցեցի եւ ես առիթով փառք Տիրոջը, որ իմ Տիրոջս անունը բարձրացեցի։ Ուզում եմ մի իրական պատմություն պատմեմ ձեզի։ Նման պատմություններ շատ քիչ կլսեք։ Իրական է Եվ եթե գետակրկրվեք, կուզեմ, որ գնաս ու ավելի շատ կարդաս այդ մարդու այդ անձնավորության մասին։ Նրա կյանքի մասին կինոնկար նկարվեց։ 1981 թվին այդ կինոն կոչվեց Chariots of Fire։ 1981 թվին Օսկար մրցանակին արժանացավ։ Եվ եթե ես պատմեմ ու հիմի կպատմեմ, թե կինոնկարը ինչի մասին էր, կտեսնես, թե այսօրվա Հոլիվուդը Այս 30-40 տարվա մեջ ինչքան շատ է փոխվել։ Այս կինոնկարը մի իրական պատմության մասին է, երկու երիտասարդների, որոնք Լոնդոնի քոլեջում սովորում էին։ Երկուսն էլ մարզիկ էին թեթև ատլետիկայի, երկուսն էլ վազում էին։ Մեկը քրիստոնյա է, իսկ մյուսը հրյա։ Այսօրվա մեր խոսքի նյութը այդ քրիստոնյա եղբոր մասին է։ Իսկ հրյայի մասին թող հրյաները քարոզեն։
Նրա անունն էր Էրիկ Լիդլ։ Էրիկ Լիդլը ազգությամբ շոտլանդացի էր, Սկոտլանդի, բայց ծնվել էր Չինաստանում։ Ինչու՞։ Որտեվ ծնողները երկուսն էլ միսիոներ էին ու երկար տարիներ Չինաստանում ծառայություն էին անում Քրիստոսի փառքի համար։ Եթե պատմությանը մի քիչ ծանոթ եք մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը, Չինաստանը իր հսկա զորությամբ եւ տարածքով պատկանում էր Ճապոնիային։ Ճապոնիայի գաղութն էր։ Իսկ Ճապոնիան, որ այսօր համարվում է ամենամարդասիրական պետություններից մեկը, մինչև երկրորդ համաշխարհային պատերազմի կորուստը ու պարտությունը, նրանք ահավոր ամբարտավան ու հպարտ ազգ էին ու պետություն ու կառավարություն։ Եթե պատմությանը մի քիչ հետաքրքրվեք, կտեսնեք, թե ինչը ջրաղացի քար են աղացել չինացիների գլխին։ Հիմի հակառակն է կատարվում, համարյա թե։ Ինչևից է 1924 թվին մինչև 24 թիվը կրթությունը շարունակելու համար Էրիկը իր քրոջ հետ տեղափոխում է Լոնդոն եւ սկսում է իր կրթությունը քոլեջում շարունակել։ Զգում է իր մեջը, որ Աստված իրան վազելու հատկություն է տվել, օժտված է վազելու եւ մասնակցում է այդ վազքի մրցումներին, վարժություններին։ Քույրը անընդհատ իրեն քննադատում է, ասում է սա չէ մեր կոչում։ Մեր կոչումը Տիրոջը փառավորելն է։ Եվ շատ հետաքրքիր է, որ Էրիկը ասում է, չի հակառակում քրոջ, ասում է ես գիտեմ հոգուս խորքում, որ մի օր այս իմ վազքով Տիրոջս պիտի փառավորեմ։ Լսում եք խոսքի սկզբում ասեցի, կարևոր չի թե դու ով ես, ինչ արհեստի թե արվեստի Տեր ես։ Տերը մեր կյանքում բերում է առիթ ու առիթներ, որպեսզի եթե ես ու դու չկորցնենք այդ առիթը, Տիրոջը փառավորենք իր փառքը ու իր աստվածությունը։ 1924 թվին օլիմպիական խաղերն էր Ֆրանսիայում, Փարիզում էր կատարվում։ Եվ Էրիկը մինչև օլիմպիական խաղերի սկիզբը 100 մետր վազքի մեջ հաղթանակել էր եւ Իռլանդիայում, եւ Շոտլանդիայում, եւ Անգլիայում։ Անգլիական թիմի մեծագույն հույսն էր ոսկե մեդալի համար 100 մետրի։ Եվ երբ նրանք տեղափոխվեցին Փարիզ եւ սկսեց մրցությունները, 100 մետրի եզրափակիչ վազքը պետք է տեղի ունենար կիրակի օրը։ Եվ Էրիկ Լինդլը Անգլիայի թիմի հույսը հրաժարվեց մասնակցելուց։ Գիտեք ինչի, որտեվ ասեց կիրակի օրը իմ հորս տերունական օրն է եւ ես հրավիրված եմ եկեղեցի քարոզելու։ Ամեն կողից նրան քարկոծում էին, նրան ճնշում էին, որ անելիքդ մի բան չի, հաջորդ կիրակի գնա, մյուս կիրակի գնա։ Իսկ նրա համար որոշումը ամեն ինչից վեր ու ամեն ինչից ավելի նրա Աստվածն էր ու Տերը։ Նա այդպես էլ մնաց, գնաց եկեղեցի եւ այդ օրվա քարոզը քարոզեց։ Ինչ որ մեկ ուրիշ մարզիկ ստացավ իր ոսկե մեդալ ու տուն գնաց։ Հաջորդ օրը 400 մետրի մրցավազքն էր։ Սիրելիներս, երբ դերսանից տարիներ առաջ ես ընդունվեցի Երևանի Պետական համալսարանում, 2 տարի ես այդ համալսարանի թեթև ատլետիկայի վազքի թիմի մեջ էի։ Ինչու եմ դա ասում։ Միայն ասելու, որ ես չէ, երբ որ դու արդեն մրցակցում ես համաշխարհային մակարդակի 100 մետր ես վազում, թե 400 մետր, դա ամբողջովին լրիվ այլ տարբերություն է։ Էրիկը մասնակցել էր, սովորել էր, մարզվել էր 100 մետրի համար։ Նրան չէին պատրաստել 400 մետրի համար։ Եվ ես իմ փոքրիկ այդ 2 տարվա փորձառությունից համոզված եմ ասեմ, որ մարզիկը նայում է քեզ, քո ֆիզիկական տվյալների, քո կարողությանը ու որոշում է, թե դու ինչ երկարության, ինչ տարողության կա 100 մետր, 200, 400, 1000, 5000 եւ 10000։
շատ ավելի բազմազան, բայց սրանք հիմնական վասկի ընթացներն են, որ մարզիկը նայելով քեզ, քո չափին, քո տվյալներին, քո կարողությանը ընտրում ու առանձնացնում է։ Իհարկե 2 տարի հետո ինձ համար բավականին ծանր էր եւ ես համոզվեցի, որ դա իմ կոչումը չէ, վասկը, եւ ես հրաժարվեցի եւ թողեցի։ Բայց սա եմ ուզում ասել, Էրիկը չէր մարզվել 400 մետրի համար։ Հաջորդ օրը նա մասնակցեց, ոչ միայն ոսկե մեդալը շահեց, այլ համաշխարհային ռեկորդ հաստատեց։ Համաշխարհային ռեկորդ։ Մի բան, որի մեջ չէր մասնագիտացված։ Գիտեք դրանից մեկ օր առաջ Կիրակի օրը ինչ էր քարոզել Եսայիա մարգարեության 40-րդ գլխի վերջի համարը, որ եթե Տերը քեզի օգնի, դու կգնաս ու քո ոտքերը չի հոգնի։ Ու Տերը քեզ արծվի թևեր կտա թռնելու։ Սիրելիները, սա մի բացահայտ բացադրություն է ինձ ու քեզ համար, որ այդքան հեշտ կարողանում ենք զիջել մեր կիրակի օրերը։ Ու նստում ենք տունը ու մտածում ենք. հոգնած եմ, ժամանակ չունեմ, պայման չունեմ, տրամադրություն չունեմ։ Իսկ Էրիկը իր ամբողջ փառքը, իր ամբողջ վիճակը հարցականի տակ դրեց, միայն ու միայն, որպեսզի համոզի ողջ աշխարհին։ Սա միակ դեպքն է համաշխարհային պատմության մեջ, ինչքան որ ես կարդացել ու ուսումնասիրել եմ։ Կարող ես գնաս ու եթե քեզ կքաջալերեմ, եթե այս կինոնկարը տեսնես ու գտնես, դիտես կինոնկարը։ Այս մարդու մասին, այս մարդու կյանքի մասին, թե ինչպես իր կյանքով Տերը փառավորեց։ Նա իր համալսարանի կրթությունը ավարտելուց հետո չմնաց Լոնդոնում, որպեսզի փառք վայելի։ Իսկ զարմանքս շատ ու շատերի վերադարձավ, որ իր ծնողների գործը շարունակի Չինաստան։ Հետո ճապոնացիների կողմից ձերբակալվեց եւ բանտ նետվեց։ Եվ 1945 թվին բանտում իր հոգին ավանդեց։ Եվ եթե նայես այս մարդու կյանքը, եթե նայես այս մարդու կյանքը որպես մի մարդ, որ 60, 70, 80, 100 տարի պետք է ապրի, կմտածես what's the waste of time of life։ Ինչպիսի կորուստ էր։ Նա օլիմպիական ոսկե մեդալի արժանի, նա կրթություն բարձրագույն ստացած, նա կարող էր Լոնդոն մնար ու մեծ փառքի, հարստության ու կարողության արժանանար։ Բայց նա իր ծնողներից մեկ բան էր սովորել, որ իր կյանքում ամեն ինչից ավել Տերը։ Հիսուս երբ քարոզում էր աշակերտներին լեռան քարոզի վրա, ասեց ամեն ինչից առաջ ձեր կյանքում, որտեղ մենք մարմին ենք եւ բնականաբար առաջի բանը, որ մենք մտածում ենք մեր կյանքի, մեր մարմնի, մեր ընտանիքի, որ լավ ապրենք, լավ հագնվենք, լավ սնվենք, լավ կյանք ունենանք։ Բայց Քրիստոսը զարմանալի ձևով մեզ մեկ ուրիշ բան սովորացրեց։ Ասեց ամեն բանից առաջ փնտրեք Տիրոջ թագավորությունը ու նրա արդարությունը։ Եվ այն ամեն ինչը, որ քո ցանկիտ մեջ կա, ուզում ես տուն ունենաս, տեղ ունենաս, պայման ունենաս, վիճակ ունենաս, մեքենա ունենաս, լավ հագուստներ ունենաս եւ այլն, այդ բոլորը կտրվի քեզ։ Սա Քրիստոսը խոստացավ, ոչ թե Սարոն կամ Փիլիպոսը կամ Կիրակոսը կամ Մարկոսը։ Սա Քրիստոսը խոսեց։ Եվ ասես կամ իմ խոսքերը այո եւ ամեն է քեզ համար, որը պատճառն է իմ ու քո հավատքի, որ ես ու դու ավատում ենք ու ապրում ենք, կամ որ դու կասկածում ես ու փորձում ես դու քո կյանքդ քո ուժերով դասավորես։ Ասեց ամեն ինչից առաջ փնտրեք Տիրոջ թագավորությունը ու նրա արդարությունը։
Եվ մնացած ամեն բան ձեզ կտրվի այս երկրի վրա եւ առավել եւս երկնքում։ Մեր առաջի բերված օրինակը ֆուտբոլի մասին էր, ամերիկյան ֆուտբոլ, եվրոպական ֆուտբոլ, այսինքն մի մարզաձև, որ ոչ թե մեկ անհատ է մասնակցում, այլ մի խումբ։ Եվ մեզանից ամեն մեկը սիրում ենք այդ խաղը, թե ոչ, մեկ բան հստակորեն գիտենք, որ այդ խաղաձևը հաղթություն է ունենում, ոչ թե մեկ-երկու աստղերով, եթե այդ խաղաձևը եւ այդ մարզիկները խաղում են միմյանց հետ համերաշխ եւ միաբան։ Եվ թե ամեն մեկը իրեն հերթին մեկը մյուսին տեղ է տալիս ու արժեք։ Զարմանալի ցևով, եթե նայում ես քո եւ իմ կյանքին, երբ որ Քրիստոսը եկավ եւ ես ու դու լսեցինք նրա թակոցի ձայնը ու նրան ներս հրավիրեցինք ու ճաշակեցինք նրա քաղցրությունը, որ նա քաղցր է ու բարի, եւ ընդունեցինք ու ընտրեցինք նրան որպես մեր Տերը ու Փրկիչը։ Աստծո Սուրբ Հոգին մեզ մեր տնից դուրս հանեց եւ մաս ու մասնակցություն բերեց իր մարմնին, որ կոչվում է եկեղեցի։ Դու այսօր եկեղեցի գալով քո մաս ու մասնակցությունն ես հայտնում քեզ, քո կողքինին եւ ողջ աշխարհին, որ Քրիստոսի մարմնի մասն ես։ Եվ ես ու դու գալով ու եկեղեցին մաս կազմելով մի տեսակ նմանվում ենք այդ թիմին, որ մեկտեղ ենք եկել, որպեսի կյանքի խաղը խաղանք, հոգևոր խաղը խաղանք։ Մի տեսակ խաղ բառը ճիշտ չի հնչվում, բայց որովհետև փորձում ենք նմանություն բերել ֆուտբոլի եւ մեր հոգևոր կյանքի եւ եկեղեցու կյանքի, մի տեսակ թույլ տվեք ես այդ բառը օգտագործեմ, բայց հոգևոր առումով։ Եվ երեք բան եմ ուզում այսօր քեզ հետ բաժնեկցեմ։ Երեք բան, որ քո կյանքի այն օրը, որ դու ճանաչեցիր եւ եկար ու մաս կազմեցիր եկեղեցում, կլինի ու դու ու ես այդ եղածից ընտրություն ունենք անելու։ Եվ սա է։ You are in a game, դու մասն ես այս եկեղեցու։ Ես թարգմանում եմ ավելի հոգևոր առումով, իսկ նրանք, որոնք անգլերեն գիտեն, կարծում եմ, որ իրաց միտքը ավելի սրամիտ է հասկանան։ Don't hide. Դու մասն ես այս եկեղեցու, մի թաքնվիր։ Մի ծածկիր քեզ ուրիշներից։ You are surrounded by others, be a team player. Դու այսպես թե այնպես շրջապատված ես քույր ու եղբայրներովդ, իրանց հետ համագործակցիր։ Եվ վերջապես, you are going to get hurt. Play the game anyway. Քեզ կցավասնեն աշխարհը եւ նույնիսկ ի զարմանս ինձ ու քեզ եկեղեցին, բայց դու շարունակիր քո հավատքի կյանքը մնալու ու քո ծառայությունը բերելու։ Առաջինը, you are in the game, don't hide։ Տերը քեզի ընտրել է, քեզ մի թաքցնիր Տիրոջից։ Սրա համար կարծում եմ ավելի լավ օրինակ չի կարող լինել ողջ Աստվածաշնչի մեջ, եթե ոչ Հովնան մարգարեի օրինակն էր։ Հովնանը Տիրոջ կողմե ընտրված անձ էր, անոթ, մարգարե էր, ծառա Տիրոջը։ Եվ Տերը նրան կանչեց ու նրա հետ խոսեց ու ասեց Հոնան, գնա Նինվե, որովհետև ես լսեցի մեղքի ու աղաղակի, ողորմության ու ապաշխարության ձայնը։ Գնա ու իմ խոսքը խոսիր եւ մի եւս առիթ տուր մինչեւ այդ ողջ քաղաքի կործանումը։ Այդ քաղաքի հետքերը վերջի պեղումների ժամանակ Իրաքում գտել են։ Ի ժամանակին մայրաքաղաք էր եւ կես միլիոն բնակչություն ուներ։ Եվ Տերը երկնքի արդարության Աստվածը որոշել էր, եթե Նինվեն չափ աշխարհի, պետք է կործանվի։ Եվ դա ես ու դու ոչ, բայց Հովնանը հստակորեն գիտեր։ Ինչու է մարդը թաքնվում, հոգևոր մարդը, եւ նույնիսկ աշխարհիկ մարդը, այդ օրինակը եւս կքննարկենք, բայց մի քիչ ժամանակից առաջ հասնենք։ Ինչու է մարդը թաքնվում։ Առաջի բանը, որը
կարող է իմ ու քո մտքով անցնի վիրավորվել է։ Ինչ որ մի վիճակ, ինչ որ մի հոգի, ինչ որ մի անձ, ինչ որ մի պայման իրեն ցավեցրել է։ Բայց սրտի ցավով նա այդպես էլ չի կարողանում ինչ անել։ Իր խաղաղությունը եւ իր նորոգությունը գտնի Տիրոջ մեջ։ Նա մտածում է, եթե հետ դառնա խաղի, նորեն կվիրավորեն իրեն, ու նորեն կցավացնեն։ Եվ իր մարդկային մտքի մեջ նա որոշում է իրեն թաքցնի, իրեն առանձնացնի, իրեն չեզոքացնի, չմասնակցի, ոչ մի մասնակցություն չբերի։ Մասնակիորեն դա ինչ որ առումով ճիշտ է, բայց երբ դու այդպես էլ շարունակում ես քո կյանքում անդադար քեզի հեռացնել մարդկանցից, դա դառնում է քո կյանքի օրինակը, դու բռնում ես այդ ստրկությունով ու այդպես դառնում է քեզ համար մաս ու բաժին։ Ուզում եմ մի քանի համար ընդամենը արագ ընթերցենք մեր սիրելի Հովնան մարգարեի կյանքից։ Տեր ընտրեց, Տեր զատեց, եթե Դանիելի մարգարությունը գիտեք, Ամոց, եւ որից հետո գալիս է Աբդիա, Միքիա, շատ գնացինք։ Այստեղ է Ամոց somehow չի ուզում գտնվի։ Երբ որ կարդում էի, շատ հեշտ գտնում էի, երբ որ ուզում ես իմի գտնես, ինչու նրեջանից չդրեցի, չգիտեմ, 1040, շատ լավ, ընդամենը երկու էջը դրա համար թերթում ես ու անցնում ես։ 1040-րդ էջի վրա Հովնան մարգարեի թուղթն է, և ուզում եմ միասին ընթերցենք առաջին ընդամենը 3 համարները, և 3 համարներում հետևյալ են կարդում։ Եվ Տիրոջ խոսքը եղավ Ամաթիա որդի Հովնանին ասելով. վեր կաց գնա Նինվե մեծ քաղաքը եւ քարոզիր նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը վեր է եկել իմ առաջին։ Բայց Հովնանը վեր կացավ, որ Տիրոջ երեսից Թարսիս ինչ անե, փախչե, ում երեսից, Տիրոջ երեսից։ Հասկանում եք սիրելիներս։ Մեկ մեզ թվում է, որ մարդկանցից ենք փախչում, բայց իրականության մեջ, երբ որ արմատներն ես քննում եւ ուսումնասիրում, դու Տիրոջից ես փախնում։ Ու դա դառնում է քեզ համար հիվանդակին։ Ու Հովնանի նման մարդը Աստծո կողմից ընտրվածը, ընտրյալը, մարգարեն Աստծո երեսից փախնում էր։ Ինչու՞։ Որովհետեւ իր սրտի մեջ ցավ կար։ Ում։ Նինվեի ժողովրդին ինչ էր եղել, որտեղ նրանք իր եւ իր ազգին ցավ էին պատճառել։ Թշնամություն կար, ցավ կար։ Եվ նա ուզում էր, որ Աստծո խոսքը չխոսվի, որովհետև իր հոգու խորքում գիտի, որ ապաշխարություն կլինի ու փրկություն կգա։ Նա ուզում էր իր աչքերով տեսնել ինչը Նինվեի կործանումը։ Իսկ դա էր Աստծո ուզածը, իհարկե ոչ։ Այսօր ես ու դու որպես հայ նույն պատմության մեջ ենք։ Այսօր մեր պատմությունը մեզի ստիպում է, որ Թուրքին տեսնենք որպես թշնամի։ Դա էլ ողերին թշնամի։ Մենք ուզում ենք տեսնենք նրանց կործանումը, երբեք որպես քրիստոնյա մեզի հարցում չարցնելու, բայց նրանք ևս Աստծո ձեռքի ստեղծվածներ են։ Եվ Աստված կարող է նրանց, ինչպես Նինվեին, նրանց ևս ապաշխարության բերի։ Եվ նրանք ընդունեն իրենց մեղքը։ Այդ չի մեր ամբողջ աղմուկը, աղաղակը, ուզում ենք, որ նրանք ճանաչեն իրենց մեղքը, դա Տերը կարող անի։ Եվ ոչ թե մեր աղաղակներ ու թշնամությունը, ողը։ Եվ Հովնան այդպես էր մտածում։ Եվ մտածում էր, եթե Աստծոս փախչի, Նինվեն կկործանվի, իսկ իր սիրտը կհանգստանա։ Իր վրեժը կառնի, իր ազգի վրեժը։ Բայց ինչպես ես ու դու համոզվել ենք, շատ հաճախ իմ ու քո մտածածը Աստծո մտածածը չէ։
Եվ ես ու դու ընտրություն ունենք հնազանդվելու նրան, թե հակառակվելու։ Երբ որ հակառակվում ես, բնականաբար պիտի փախչես նրանից։ Ուրիշ ընտրություն չունես։ Եվ երրորդ համասումը, բայց Հովնանը վեր կացավ, որ Տիրոջ երեսից Թարսիս փախչե, եւ իջավ Հոպե եւ մի նավ գտավ, որ Թարսիս էր գնում։ Իսկ Թարսիսը եւ Նինվեն, եթե քարտեզը տեսնեք, լրիվ հակառակ ուղղության վրա են։ Նա փորձում են ինչքան կարող է հեռանա այդ դեպքից, վայրից։ Միգուցե Աստված մոռանա եւ թողնի նրան եւ չօգտագործի Նինվեի ապաշխարության համար։ Եվ նա նավ գտավ ու Թարսիս էր գնում եւ նոր բացքը տվավ եւ նրա մեջ իջավ, որ նրանց հետ Թարսիս գնա Տիրոջ երեսից։ Պատմությունը գիտեք, այսօրվա մեր խոսքի նյութը չի։ Այս բերված օրինակը մի դիպուկ օրինակ է, որ ես ու դու, երբ որ Տիրոջ տանը մեջ ընտրում ենք հետևյալ կարգավիճակը, մենք մեզ թաքցնում ենք ուրիշներից։ Մենք մեզ թաքցնելով, մենք մեզի չեզոքացնում ենք։ Մեր աղոթքը կորցնում է իր զորությունը, մեր փառաբանությունը լռում է, մեր սերը պակասում է, իսկ մեր հոգին մարում է։ Իսկ մենք այդ բոլորը հանդուրժում ենք միայն հանուն նրա, որպեսզի մենք մեզ թաքցնենք Աստծոց եւ Աստծո ժողովրդից։ Եթե խոսես այդ մարդկանց հետ, նրանք բազում պատճառաբանություն ունեն։ Եվ մեկ այնքան շատ պատճառաբանություն, որ դու կմտածես իրենց համար պատասխան չունես։ Ես չեմ էլ փորձում իրենց համար պատասխան գտնեմ, որովհետև իմ պատասխանը իրենց համար ոչ մի արժեք չունի։ Ես աղոթում եմ, որ Աստված խոսի, ինչպես Հովնանի հետ խոսեց, իրենց հետ եւս խոսի։ Գիտեք, սիրելիներս, սա է մեր կյանքը։ Աստված ընտրեց մեզ այս աշխարհից ու մեզ բերեց եկեղեցին։ Ու ասեց, սրանք քո նոր քույր ու եղբայրներն են իմ արյունով գնված։ Ընդունիր ինչպես քո անձդ կընդունես։ Սիրիր ինչպես քո անձդ կսիրեր։ Հոգ տար ինչպես քո մասին հոգ կտանեք։ Ուզում եք ավելի խիստ բան ասեմ, Հակոբոս Առաքյալի թղթերի մեջ ասեց. Եթե դու նայում ես կողքիդ քրոջ եղբոր կարիքը ու այդ կարիքի համար ոչինչ չես անում, դու մեղք ես գործում։ Սա ինձ չեմ հորինում։ Սրանք Հակոբոս Առաքյալի թղթերում գրված միանշանակ համար է։ Այստեղ նշել եմ ինձ մոտս։ Հակոբոս 4:17-ում։ Եթե դու տեսնում ես բարին ու չես կատարում, մեղք ես գործում։ Վա, բարին չգործելով ես ոչինչ չեմ անում, հենց ոչինչի համար Տերը քեզի մեղք է համարում։ Աստված ամեն մեկից ինչ որ մի ընթացք ընտրություն է տալիս, որ չեզոքացնենք։ Դա լավ է, ես էլ եմ անում։ Եվ որ չափից դուրս վիրավորված ես, ուզում ես մի պահ, մենիկ պահ ունենաս Տիրոջդ հետ։ Այդ մի պահը կարող է մի ամիս լինի, մի 5 ամիս լինի, մի տարի լինի, բայց երբ որ դա ընթանում է երկար, դա արդեն դառնում է քրոնիկական հիվանդություն։ Հիվանդություն, որ ոչ թե քո մարմինը, այլ քո հոգին է մեռցնում։ Մենք վիրավորվել ենք եւ ինչու՞ չէ, նաեւ վիրավորել ենք, անուղակի թե ուղակի։ Մենք մարդ ենք սխալականը եւ մեզանից ամեն մեկս ընդունակ ենք ամեն իրավիճակում հայտնվելու, բայց սա է, բա ուր մնաց մեր կյանքում Աստվածը, Սուրբը եւ Արդարը, կատարյալը ու հավիտենականը։ Էլ չկա նա, մեր կյանքում չկա։ Նա միայն անուն է, որպես զորություն երկնքում, իսկ մենք որոշել ենք, որ ընտրենք մեր կյանքը ու մեր ճակատագիրը մեր ձեռքերի մեջ առնել։ Կոխրճել որպես որ մեզ կոխրճեցին, արհամարեն ինչպես մեզ արհամարեցին, անիծեն ինչպես մեզ անիծեցին, չարախոսեն ինչպես մեր մեջ չարախոսեցին։ Սա է մեր քրիստոնեական ընտրությունը եւ որոշումը։ Առանձնանալ մի պահ, մի ընթացք ապաշխարելու համար։ Առանձնանալ մի պահ նորոգվելու համար, առանձնանալ մի պահ տխրությունը ուրախություն փոխելու համար, բայց առանձնանալ, որպեսի վրեժխնդրություն առնել։ Դա Աստծո ծրագրի մեջ չկա։ Դու Աստծո ծրագրին հակառակ ես գործում, ինչպես Հովնան էր փորձում փախչել Տիրոջի երեսից։ Մի հովիվ իր կյանքից հետևյալն է պատմում։ Մի քիչ առաջ ասեցի,
Այս երևույթները շատ արմատական ու տխուր բացադրություն են ոչ թե այն հոգևորի կյանքում, այլ նաև մարդու կյանքում։ Վերջի վերջո մենք միջև հոգևոր դառնալը մարդ ենք, եւ այսօր եւս մարդ ենք մնում։ Մեր հոգևոր վիճակը, կարգավիճակը բարձրանում եւ իջնում է, բայց արմատապես ինչ ենք մենք։ Մարդ ենք, միսուարյուն, ունենք մեկ բարեկամը, մեր հարազատը, ունենք նաև մեր ճուզողները, ուզողները, թշնամիները, հալածողները, մեզ բամբասողները, նաև մեզի բարեխոսները, մեր կողքին եղողները։ Եվ մի հովիվ հետևյալն է պատմում։ Ասում է մի օր եկեղեցում մեկը դուռը թակեց։ Անցյալում եկեղեցիներում շատ հետաքրքիր էր։ Հիմա այդպեսի սովորություն այլևս չկա։ Հին եկեղեցիներում կգտնես։ Եկեղեցիներում մի փոքրիկ սենյակ, մի փոքրիկ պայման են ստեղծում, որ եթե ճամփորդ լիներ, հյուր լիներ, եթե պայման վիճակ չուներ, նա մնում էր, հանգիստ էր առնում այդ եկեղեցու այդ պայմաններով։ Եվ այս հովիվ եղբայրը ասում է մենք այդպիսի փոքրիկ պայմաններ ունենք։ Մեկը եկավ, ճամփորդ էր, ցնծոտիներով էր։ Հասկացանք, որ սովորական սոցիալական հասարակարգին պատկանող անձ չի, ինչ որ մի բան ճիշտ չի իր կյանքում։ Հոգնած էր, տանջված, մենակ էր, միայնակ, եւ խնդրեց, որ թույլ տան մի գիշեր հանգիստ առնելու։ Իհարկե ընդունեցինք, ասենք մի գիշեր չէ, մի քանի գիշեր կարող ես հանգիստ առնել։ Օգնեցինք, լոգանք ընդունեց, շորեր գտեցինք, հատկավ, հանգստացավ, իսկ ես որպես հովիվ փորձեցի, որ առանձնանամ իր հետ եւ ընկերանամ իր հետ։ Եվ իհարկե մեծագույն նպատակս ծանոթացնեմ իրեն ինձ փրկիչ Քրիստոս Հիսուսի հետ։ Ասում է, երբ հանդիպեցի նրան, երբ արդեն հանգիստ էր առել, չէր խոսում։ Մեծ մասամբ լռում էր, չէր ուզում պատասխանել, չէր ուզում զրույցի մեջ մտներ։ Նա որոշել ու ընտրել էր իր կյանքում, որ առանձին մնա։ Ընդամենը հասկացա իր կյանքից, որ 20 տարի այդ կյանքով է ապրում։ 20 տարի տուն, տեղ, ընտանիք, հարազատ չունի եւ ճամփորդում է ամբողջ Ամերիկայից հյուսիսից հարավ, արևմուտքից արևելք։ Այդպես հանգիստ է առնում, ստեղ, ընտեղ, ուր որ լինի։ Եվ վերջում հովիվը ասում է իր հիշատակների մեջ։ Ասում է հրաժեշտ էր տալիս, սրտի ցավով այն տպավորությունը ստացա, որ ինքը մնաց իր որոշումների մեջ հաստատում, որ առանձին ու միայնակ կյանք ապրի։ Իսկ հետո ինչ եղավ, տեղյակ չեմ, բայց այս օրինակը չի համար եմ բերում սիրելիներս, որ մի բան, որ դու սկսում ես ու հետո շարունակում ես քո համառությունից, քո բնավորությունից, քո եսասիրությունից, քո դատարկ ու սուտ փորձառությունից, հետո դառնում է քեզ հետ ընկեր, միսուարյուն, բաժին։ Հետո ուզում ես ձերբազատվես, էլ չես կարող։ Դա արդեն քոնն է։ Դու երկար տարիներ որոշեցիր ու ընտրեցիր այդպես։ Մենք մտածում ենք, մենք կարող ենք ամեն բան անել, հետո վերջի երկվարկյանը կարող ենք ձերբազատվել։ Գիտեք, խմողը չծնվեց մորփորից հարբեցող, ընթացքում հարբեցող դառավ։ Նա միանգամից 10 բաժակ չլկեց, նա խմեց 1 բաժակ, կենաց խմեց, ուրախության թե տխրության, հետո երկրորդ եղավ, հետո դարձավ հարբեցող։ Սրանից 2 օր առաջ հեռուստատեսությամբ 45 տարեկան կնոջ էր ցույց տալիս։ Ու ինքը իր դժբախտ կյանքի մասին էր պատմում։ Ու ասում էր, կորցրեց ամուսնուն, իսկ երեխեքը ամանչում են ասելու, որ սա մեր մայրն է, սիրուն կին էր։ Կորցրեց իր ամբողջ ունեցվածքը տանը։ Գիտեք ինչ էր եզրափակում վերջանում։ Նա սկսեց ստիպած իր մարմինը վաճառել, որպեսզի կարողանա դրան վաստակի խմիչքի համար։ Այո, այդ ոչ ահռելի ահարկու այդ մեկ բաժակը սպիտակ թե կարմիր կարևոր չի, բայց երբ որ բռնում է քեզ չարը, նա այդպես հեշտ չի թողնի քեզի։ Դրա համար երբ որ Աստված ասում էր, ես ձեզի ազատում եմ, դուք ընտրություն ունեք լցվելու Աստծով, թե մնաք դատարկ, որ չարը կա
ու լցնի ձեր դատարկությունը եւ ձեզ ստրուկ դարձնի մինչև մահ You are surrounded by others. Be a team player. Տերը քեզ բերած եկեղեցի եւ քո կողքին քուր ու եղբայրներ տվեց։ Մեկը նեղացրեց, մեկը չժպտաց, մյուսը չբարևեց, բայց 5-րդը ու 6-րդը քո կողքին եղան։ Քեզ համար աղոթող եղան։ Քո ուրախությունով ուրախացան եւ քո տխրությունով տխրեցին։ Միասին բացանենք մի փոքր համառոտ, բայց այնպես խորը համար, որ միանշանակ խոսում է այս նյութի մասին։ Փիլիպեցիս 2:4 համարը։ Philippians chapter 2 verse 4 Պողոս առաքյալը հետևեան ասում. Մենակ ձեր անձերի բաները մտիկ չտակ, այլ ամեն մեկը իր ընկերի բաներն էր։ Աստված մեզ բերեց, որպեսզի իր սիրո մեջ մեզի քույր ու եղբայր ընկեր դարձնի։ Մեզի սովորեցրեց, մեզի նոր ծնունդ տվեց, որ չապրենք այն հին կյանքով, այլ սովորենք միայն մերը չէ, այլ նաև մեր կողքի քրոջ ու եղբոր վիճակն էլ տեսնելու։ Նույնիսկ տխրության մեջ Աստված օգտագործի, որ մեկ ուրիշի տխրությունը փարատես։ Նույնիսկ քո ցավերիդ մեջ կարողանաս ուրիշի ցավերի համար աղոթես։ Սա միանշանակ մեկ բանի մասին է խոսում, որ Տերը քո մեջ ապրում է։ Որտեւ երբ որ մենք աշխարհում ենք, եսասեր ենք։ Մեր մարմինի մեջ յուրաքանչյուր մոլեկուլը, մասնիկը, ատոմը միանշանակ սնվում էր մեր եսով։ Մենք ապրում էինք փառավորվելու համար, մեծարվելու, ծափահարելու։ Մենք ապրում էինք, որ մենք երևանք, մերը լինի, մեր վիճակով, մեր պայմանով, մեր որոշածով, մեր ընտրածով։ Ու հետո Քրիստոս եկավ։ Ու ասես, որ այս ճանապարհը քեզի դժոխք կտանի։ Քո եսը քեզի կորուստ կտանի, քո հպարտությունը քեզի կոչնչացնի։ Ու սովորացրեց ու ասեց, տեսեք, թե ես ինչպիսի կյանք ապրեցի, հեզ ու խոնար։ Ինձի Տեր է կանչում, բայց ես ձեր ոտքերը լվացի։ Աստված եկավ, որ մեր կյանքը փոխի, որպեսզի ես ու դու կարողանանք, հոգևոր թե ֆիզիկական, դա արդեն իմ ու քո ընտրությունն է, որ կարողանանք մեկս մյուսի ոտքերը լվանանք։ Մեկս մյուսի ցավը, հոգսը, նեղությունը, դժվարությունը։ Եվ Պողոս առաքյալը հենց դա էլ ասում էր Փիլիպեցիս եկեղեցում։ Որ եթե միայն քոնը տեսնես, ունեմ քո ամբողջ ասելիքը տեսությունը եւ ոչ թե կյանք։ Որ դու վերստին ծնված ես, որ դու հոգևոր ես, որ դու ապաշխարած ես, որ դու Քրիստոսին ճանաչում ես որպես քո Տերը ու Փրկիչը։ Երբ խոսքը կյանք չի, մեկ-մեկ այդ խոսքը կորցնում է իր ամբողջ արժեքը եւ հնչվում է լրիվ, դատարկ ու անիմաստ։ Կաղատացիս եկեղեցին սրանից մի կարճ ժամանակ առաջ, երբ մեկտեղ ենք ալի եկեղեցում սերտողության համար ավարտեցինք եւ այնտեղ ասում եմ մեկդ մյուսի հոգսերը ձեր վրա առեք, մեկդ մյուսի հոգսերը ձեր վրա առեք, որպեսզի դրանով ինչը կատարեք Քրիստոսի օրենքը։ Իսկ գիտեք Քրիստոսի օրենքը ինչ է։ Սիրո օրենքն է։ Մեկդ մյուսի հոգսերը միմյանց վրա առեք, որպեսզի իրականացնեք Քրիստոսի օրենքը եկեղեցում։ You are going to get hurt. Play the game anyway. Դուք ցավեցնենք ես։
դու կվիրավորվես, դու կլսես ոչ խոսք, որը քեզի հոգի, օգնություն, շնորհ, հույս չի բերի։ Կլինեն, եղել են ու կլինեն։ Միգուցե դու այդ ընթացքով ես ապրում, եկեղեցում թե քաղաքում, տանը մեջ թե գործի վայրում, ինչ որ մի տեղ, ինչ որ մի անձ, ինչ որ մի երևույթ քեզին նսեմացնում է, քեզ պակսեցնում է, դու լսում ես ու քո խաղաղությունը գնում է քեզանից։ Դու կվիրավորվես, բայց Քրիստոս ասեց, նրանք կառնեն պսակը հաղթության, եթե ընթացքը մինչև վերջ վասեն, նրանք որ մնան ու հարատևեն, նրանք որը կսովորեն ոչ թե մարդը, այլ Քրիստոսը ընտրեն, որպես իրենց Տերը, Փրկիչը ու առաջնորդը։ Միևնույնը դու կանցնես նեղություններով, ցավերով ու դժվարություններով։ Ուզում եմ միասին բացանենք առաջի Պետրոս թուղթ 1 Peter 4-րդ գլուխը եւ միասին ընթերցենք 12-ից 16 համարները։ Այս համարները միանշանակ խոսում է այս երևույթի մասին, նեղության, հալածանքի, դժվարության, եկեղեցում թե աշխարհում, տանը մեջ թե գործի վայրում։ Բայց նեղությունը, որ ծանրություն է քո վրա, որ հոգս է քո վրա, որ քո միտքը զբաղեցնում է ու քո հոգին քո մեջ մարում է, որ էլ չես ուզում երգես, չես ուզում վկայես, չես ուզում գաս ու մասնակցես, մտածում ես առանձնանամ եւ Տիրոջ երեսից փախչեմ։ Պետրոսի թուղթ, առաջի թուղթը 4-րդ գլուխը 12-ից 16-ը եւ հետեւյալն ասում. Սիրելիներ, օտար մի բան համարեք այն բորբոքված նեղությունը, որ ձեզ փորձելու համար է լինում։ Իբր թե մի օտար բան է պատահում ձեզ, զարմանում եք մեկ-մեկ, ինչու եղավ այս բոլորը։ Այլ ուրախ եղեք իբրև թե Քրիստոսի չարչարանքին մասնակից եղածներ, որ նրա փառքի հայտնության ժամանակում էլ ցնծալով, ասմանա որ ցանում է ու հավատքով ու համբերատար, նա մի օր քաղելու է առատ ու շատ եւ օրհնյալ։ Եւ նա, որ մասնակից եղավ այդ բոլոր նեղություններին, ասма որ նա փառքի հայտնությանը, որ գա թակավորած ժամանակում, այդ ժամանակում էլ ցնծալով ուրախանանք։ Ինչու որ մնացինք, որ հարավետեցինք, որ համբերեցինք, որ մեր հույսը ոչ թե մարդկանց ու երևույթների, այլ Տիրոջ վրա դրեցինք։ Հասկացանք, որ այս մարդիկ կգնան մի օր։ Սա ժամանակավոր է նեղություն, այս հալածանք, այս բամբասանք, այս ստախոսություն, այս պայմաններ, սրանք ժամանակավոր են։ Ես չթողնեմ, որ թշնամին ինձ այս ժամանակավորով հալածի եւ հավիտյան կորուստանի։ Կգա օրը, հույսը, շնորհքը, նորոգությունը, ողորմությունը։ Եվ 14-րդ համարը ասում է, եթե նախատվեք Քրիստոսի անունի համար, երանելի եք, որովհետև փառքի եւ Աստծո հոգին հանգչում է ձեզ վրա, նրանցից, այսինքն նրանք, որոնք հայհոյեցին, նրանցից նա հայհոյվում է, բայց ցեզանից փառավորվում է։ Հասկանում եք տարբերությունը։ Սրանից ավելի հնարավոր է զատելու առանձնացնել, նրանցից հայհոյվում է, իսկ ցեզանից փառավորվում է։ Եվ 15-րդ համարը ասում է, ցեզանից մեկը չչարչարվի ինչպես մի մարդասպան, կամ գող, կամ չարագործ, կամ ինչպես ուրիշի բանը խառնող, բայց եթե ինչպես քրիստոնյա չարչարվի, թող չամանչի, այլ փառք տա Աստծուն այս մասին։ Եկանք ավարտի։ Եվ մեր ավարտի խոսքը շատ հետաքրքիր մի խոսք է։ Կիրակնորյա դպրոց էր։
Ուսուցիչը ինչպես մեր դպրոցում, ինչպես մեր եկեղեցում մի հատված, մի համար էր ընտրել։ Ընթերցեց եւ ընթերցելուց հետո հարցումներ հարցրեց երեխաներին։ Ուզում եմ ես ու դու ընթերցենք, հետո ուշադիր հետևենք հարցումներին։ Ինչու՞ չէ միայն հարցումներին, այլ նաեւ պատասխաններին։ Միասին բացանենք Մատթեոս ավետարան 11-րդ գլուխը։ Matthew chapter 11. Եվ մի հատված ընթերցենք, որ մեզանից շատ հաճախ կարդացել ենք, հիշել ենք, անգիր գիտենք։ Եկեք ինձ բոլոր հոգնած ու բեռնավորվածներ։ Միասին ընթերցենք Matthew chapter 11 verse 28 to 30. Մատթեոս ավետարան 11-րդ գլուխ 28-ից 30. Ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Ձեզ վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար, եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև։ Սա ընթերցեցին եւ ընթերցելուց հետո Կիրակնորյա ուսուցիչը երեխաներին հարցում հարցրեց։ Լուծ անգլերենով յոկ։ Ասեց երեխաներ, ով կարող է ինձի պատասխանի, ինչ է նշանակում լուծ։ Երեխաներից մեկը ձեռք բարձրացրեց, ասեց պատասխանեմ, ասեց ասա։ Ասեց մի հատ ինչ որ առարկա է, մի հատ իր է, մի հատ վիճակ է, որ էդի դնում են կենթանիների վզի վրա, որպեսզի դրա միջոցով կարողանան կառավարեն, աշխատացնեն։ Ասեց ապրես։ Հետո դրանով չավարտեց։ Իսկ ասեց ես համարում մեկ ուրիշ բան կարդացինք։ Միայն այս աշխարհի լուծի մասին չէ։ Կարդացինք նաև Քրիստոսի սիրո ու քաղցր լուծի մասին։ Ասեց, հապա դա ոնց եք հասկանում։ Ասո լուծը ինչ է։ Ու աշակերտներից մեկը ասեց, երբ Աստված իր ձեռքերը մեկնում ու իր սիրո մեջ քեզ գրկում։ Թող մեր սիրելիները բեմ բարձրանան մեզ առաջնորդելու համար։ Իսկ դու մի բան մտածիր նրա լուծի մասին։ Այն սիրո ձեռքերը, որ այսօր քեզ գրկել է, որ ուզում է քեզ հետ վերադարձնի,